ելնի մեր խնդրանը բարդաճանալի։ Ոչ թե վախնամ գ բանից դու գանվելուց։ Այլ առողջամասին մտածում։ Ով որ կարկապը գկերը, ով որ կարկապը ընդեւի գկերը։ Մենակ իրամը իրա մասին մտածողը պիտի գկերը ու դիմացնի համար մտածողը։ Որ ինքնուրույն դիմակ գրե համիրանը լավ ամե դիմացնի։ Ինչ փորձ եք գրել։ Տոնոր հանի խեղկա, դա չէպես տարած։ Հանի տերի չեմ սուտ ուկել եկալ տարա, երեխանցս երեխեք դիմակները տարիք։ Հա դուք չի իստեք, դիմակ լավ։ Շոկը գզարգը կարդին կուտա վար են սարսի թողոզ մոզը։ Իչ կան մարդ շուշը փոխոր կանանա դիմակի փոխնար։ Բարագեին հաստերը կան տեսակների դոն կավ չեն։ Սիս մի տեսակ մազմզու գոտի մագներ կան։ Ըստ լավ է, ապտեկից են կարը։ Մեր Գյումրին լավ է, արդեն դիմագներով բան են գալիս, հիվանդությունը քիչ է։ Բան մտորից գրեն գա, բայց ենպես լավ չեն։ Դուրսը չեն գրեն։ Մարկա կարեգը, մարկա չի կարեգը։ Ես երբեք չեմ հիվանդ, ժամանակին ոչ մի ոչ քոտեշ եմ հանել, ոչ կարմրուկ։ Գրիպ դաժե չեմ կպնում։ Ես առողջ եմ։ Ես հիշունի մոր չեմ։ Խանութ գնածը դաննա, ստեղ է, կատի ստակ դե տունը, միտ չուն է, էրի դաննա։ Հեջը գդաննա։ Ես մարդկանց հետ շատ եք շպտում։ Ոչ, շատ, հազվա դեպք։ Ես ինչ գոդունի բոլո հետ շպվիմ, մարդկա հիվանդա չի շպվիմ, չի կարելի։ Հովին նստել եմ, այո, այդը իմ բաղջեն է։ Վեց տարեկաններից բարձրին ծնողը պիտի ստիպի որտենը։ Օրինակ ես կստիպեմ, որ պիտի խաղա անպայման դիմակով դերնի դուրս, չէ պտենից դուրս չկա։ Ստիպողաբար։ Օր ես վիրուսնով կա, խոսք իմ քուրիքս է դիմակով գիշներ դուրս, դրա համար որոշի օր ես է պիտի դիմակով ելնեմ դուրս։ Երևան եմ ես, երեք առավոտ։ Թավլ եմ թազը կարը, բանութները կարած դեղ։ Մերով կնարդարությանս մենք էլ ենք մարջ չէ, մենք էլ դիմակ ունում։